Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սեպտեմբերին տեղի է ունենալու այն, ինչ որ մայիսի 9-ին առիր հազարավոր մարդկանց ֆտկերի մեջ կար։ Ովքեր էլ կարծում են, որ մենք չենք պատրաստում դրան, սխալվում են իրենք, ասեմ ձեզ իմանալ։ Ես էլ ես չեմ ուզեցել սրա մասին ազդարարել, բայց իրենք ավելի լավ գիտեն։ Ես ահաբեկությունը, որ սկսել են տարբեր ձևերով, եթե իրենք հանգիստ լինեն, չեն անի այդ ահաբեկությունը, վստահաբար չեն անի։ Բայց դե ասեցի, ես ինչ որ ասեցի, մեզ համար վճռական կարևոր օրեր են մեր դիմաց։ Մենք նախապատրաստվելով բոլոր առումներով առաջ ենք գնալու, բոլոր իմաստներով առաջ ենք գնալու, կլինի դա համացանցային տիրույթում, կլինի, մենք ընդհանրապես դրականի մասին ենք խոսելու, բայց չեն կարող իմանալ, որ մարդիկ կլինեն, որոնք նաև իրենց մեթոդներով, իրենցից զզված իրենց դեմ կգործեն, բայց մեր քարոշչությունը լինելու է դրականի մասին, ընդհանրապես, եւ այդպես էլ մնալու է։ Եվ թե համացանցային տիրույթ կլինի, թե տարբեր իմաստով, տարբեր ճանապարներով եւ այլն, որոնք մեզ կբերեն, կհասցնեն ուղղակիորեն ճշմարտության հաղթանակին։ Մեր պայքարը ճշմարտության մասին է։ Ովքեր կընդունեն, կդառնան այդ ճշմարտության կրողները եւ տարիներ հետո իրենք կարողանան իրենց թորների ու զավակների առջեւ ուղղակիորեն գլուխները բարձր ապրել, չհամաչելով նրանց աչքերին նայելուց։ Ովքեր չեն ընդունի, իրեն գիտեն, ճանապարհը մեկն է, ճշմարտությունը պետք է հաղթի։ Եվ ես քանի առիթներով ասել եմ, էլի եմ կրկնում, ես այսօրը նայում եմ այն գալիքի աչքով, թե մեր մասին ինչ են գրելու, ինչ են ասելու, ինչպես են խոսելու են այնպես, ինչպես ես այսօր խոսում եմ մեր մեծ հայրերի, ովքեր այս համայնքն են ստեղծել, Նուբարաշենն են ստեղծել, նրանց պես, թե խոսելու են, որ մենք եղանք դասալիկ, փախստական ուրացողներ, ովքեր իրենց երկիրը, իրենց աչքերի առջև ու իրենց ձեռքերով մատնեցին ուղակի աղետի եւ կործանման։ Այո, ինձ համար այդ 30, 40, 50 տարի հետո ամենակարևոր արձանագրումն է այսօրվա։ Ես այդ աչքով եմ նայում այսօրը, ուրիշ կերպ չեմ նայում, անկախ են խլյակներից, որ ինչ ուզում եք խոսք։ Գիտեք, մի բան էլ ասեմ, սա իմիջայելով, գաղափար էլ չունեն, գաղափար, որևէ, ինչ ասեմ, գաղափարների խոսակցություն լինի այդ մարդկանց հետ, չկա, գոյություն չունի, որ նստես դիմացները, հետները գաղափարապես, առանց թշնամության, գաղափարով, գաղափարապես քննարկես, խոսես, ցույց տաս այն ամեն ինչ, ինչ որ մեր կյանքում տեղի ունի, չկա, որովհետև իրենք գաղափարաբանություն չունեն, ուղղություն չունեն, միտք չունեն, իրենց կամ ծառանքը, կամ հայոյանքը, կամ սպառնալիքը, ինչ ասես կա մեջը, բացի գաղափարաբանություն եւ գաղափարախոսություն։ Հիմա էլ հարցնես, դուք ինչ ուղղության վրա եք, ինչ գաղափարախոսություն, զրո, ոչ մի պատասխան չեն կարող տալ, գորոց, բորոց, ճղոց, ճղճղոց, հայանք, սպառնալիք ու վերջ։ Այնքան է լուրջ դեմքերով են նստում խոսում, հիմա էլ մորուքներ են պահել մի քանիսը, անհասկանալի պատճառներով են իմիջայելով պահել։ Այո, եւ կարծում եմ, որ այդ մորուքը իրենց պիտի տղամարդու կամ մարդկայինության կերպար փոխանցի, տարբեր փոքր մոքր տենց ինչ որ բաներ են, չգիտեմ ինչ են, բայց կարևոր էլ չեն խորքում։ Այսօր, որ գալիս էին, Նուբարաշեն էին գալիս, հակառակ այդ ծուխին, այդ մուժի միջից Արարատն էր երևում, պարզված, թևերով պարզված, ես էլ լույսով, ես էլ վկայություն։ Ժամը քանիսն է, քանիսը 8:30, ուրեմն Արարատն էր երևում, պարզված, թևերը պարզած գրկելու պատրաստ։ Այո, բայց դա էլ է ուզում ները խլել մեզանից, հակադրելով երկու կարևոր արժեքներ մեզ համար, հակադրելով Արագածը եւ Արարատը, թշնամություն ստեղծելով երկու գաղափարների միջև,
այդ երկու խորհրդանիշների ու սիմվոլների միջև ով է այս կյանքում արագած նվազեցրել, համեմատել Արարատի հետ, վերցրեք մեր բանաստեղծությունները, մեր երկերը, ամեն ինչը, ով արել նման բան, ոչ ոք չի արել, չէ, ոչ ոքի մտքով էլ չի անցել անելու, բացարձակ չի անցել, միայն ները, այն արժեքները, որոնք մենք դավանում ենք, դրանց մի մեջ կասկած սերմանելու մեր մտքերում, այո, եւ գալիս է եւ տեսա Արարատը թեպետ մուժի մեջ, այդպես մշուշոտ, մի քիչ մշուշոտ, բայց լայն բացված իր ահռելի բիբլիական տեսքով, եւ դա խորհրդանիշն է ինձ համար, որ մենք ապրում ենք այս մարախուղի մեջ, մշուշի մեջ, բայց մեր ճանապարհը լայն թևերով բացված Արարատի հավերժական հաղթանակն է, որի ժողովուրդը մենք ենք, եւ սա այդ խորհրդանիշն է ինձ համար, տեսնելու, ապրելու այդ զգացումն ունենալու։ Քիչ առաջ մենք նաև մեր հերոսների հուշակոթողի առջև էինք, մեր ազոտամարտի ողջ ընթացքը, ինձ մեր լրագրողները հարցրեցին, որ այսօր Հադրութի ազատագրման օրն է, մենք ապրում ենք այդ չքնաղ հաղթանակների տեսիքով, այսօր մեզ մնացել է միայն մեր տղաների շիրիմներին նայել, իրենց հիշատակի առջև, հիշատակին նվիրված կոթողների առջև ամոթահար եղած գլուխ խոնարել, եւ նաեւ իրենց ծնողներին գոնե կարողանալ ձեռքը սեղմել, ձեռքները սեղմել, իրենց օրհնությունը հայցել մեր հայրենիքի հայրերին ու մայրերին, ովքեր այս պայքարի եւ ընդհանրապես բոլոր ժամանակների առաջնագծում են եղել։ Ես ճշմարտության հաղթանակի օրը առաջին իմ ուխտնը, որ կարողանամ այս անգամ պարզ աչքերով նայել մեր ծնողների հայացքների մեջ, այդ ուրախությունը զգալ, գնալ Եռաբլուրում տեսնել մեր տղաներին եւ ասել, որ այս ճանապարհի սկիզբն է դրվել, որպեսզի կարողանանք ձեզ հայրենիք ու երազ վերադարձնել, սա իմ ուխտի ճանապարհն է, ժողովուրդ, հուսամ, որ բոլորի համար էլ է ուխտի ճանապարհ, հուսամ բոլոր, թե քաղաքական գործիչ, թե ոչ, թե վերլուծաբան, թե փորձագետ, թե մտավորական, թե ոչ, բոլոր քաղաքացիների հայրենիք ունեցող մարդկանց մտածումը այսպիսին է, այս արժեքի վրա է կառուցված ամեն ինչ եւ ոչ այլ ինչ, սա մեր տենչնը, ձգտումնը, մեր մղումնը, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքը վերականգնել։ Մի բան էլ ասեմ, թեպետ այս հաճելի ընտանեկան բակային հանդիպումների ժամանակ չեմ ուզում այդ բաների մասին խոսել, բայց ուղերձ տամ էլ, թեթև ուղերձը երեկ եմ իմացել, երեկ որոշակի տեղեկություններ եմ փոխանցել, բոլոր են քաղաքական գործիչներին եմ ասում, վերստին, հիմնականում տղաներ են, աղջիկներ չկան մեջներ, աղջիկները նման բան չեն անում, հավատացեք, մեր աղջիկ քաղաքական գործիչները նման բան երբեք թույլ չեն տվել իրենց, հիշեցնեմ, այս կամ այն աշխարհաքաղաքական կենտրոնի չորրորդական աստիճաններով, թեպետ, թեկուզ եւ առաջին աստիճաններով պաշտոնյաների գրասենյակներից դուրս եկեք, տղերք, դուրս եկեք, մեղքեք, մի գնացեք, ձեզ մի վաճառեք, մի արեք դա, մեղքեք, իսկապես կարողություն ունեք, անելիք ունեք, եկեք այս ժողովրդին առաջնորդեք, տարեք ձեր իմացած քաղաքական ճանապարհներով հասցրեք ճշմարտության հաղթանակը, իսկապես եմ ասում, մեղքեք, ոչ միայն դուք եք մեղք, այլ ձեր միջոցով նաև այն կարծիքն եք ձևավորում, թե այստեղ թույլ, տկար, անզոր մարդիկ են եւ ձեզ կենտրոններից պիտի միտեղ օքեյ ասեն, միտեղ դաբրո ասեն, միտեղ
խոշամադի ասեն, միտեղ ուրիշ բան ասեն, այն մնացած լեզուներով էլ չեմ ուզում ասեմ։ Մեղքեք, իսկապես, հիմա ուղիղ ասում եմ ձեզ, ձեզ թվում է մենք տեղեկություններ չունենք, տարբեր ուղություններով ունենք, ասեմ ձեզ, մեզ համար ընկերություններ են աշխատում ու գործում, որոնք ամենօրյա ռեժիմով տեղեկություններ են փոխանցում, թե որը դուր գնացիք, այնց էլ կուսակցությունների անուններ ունեն իրենց վրա, որ կամ կուսակցություն, կամ կազմակերպություն, ինչ որ կան, որ զարմանում ես, ասում ես, լավ, ես անունով, ինչ ես գնացել, ես ինչ պաշտոնյայի, ասում, երրորդական նույնիսկ, շուկայի մոտ կարող է, ինչ որ միջանցքում, կամ դուրը երկու ժամ թակելուց հետո, ասենք, թույլ են տվել ներս գալու, ու մտնելու և խոսելու թեմաներից Հայաստանին վերաբերող, թե իրենք առաջին դեմքեր են, թե իրենք ինչ կարողություններ ունեն, թե իրենց այդ ինչպես ասացի հավանությունը տան, որ իրենք առաջնորդ են, տղերք, մեղքեք, իսկապես, անկեղծ մեղքեք, մեզ էլ մի դրեք վատ վիճակի մեջ, այս ժողովրդին էլ մի անարգեք, այս ժողովրդը կամք ունի, սեփական ուժ ունի, հաստատ համոզումն ունի, հավատքն ունի, ուղղությունն ունի և հաղթանակի զգացում ունի, ու դուք էլ մասնակից չեք լինելու դրան, հիշեք, ավելի ճիշտ հետո կարող է ինչ-որ բան ուզենակ ունենալ մասնակցության, այդ էլ թող լինի համարելով, որ դուք ի վերջո նաև ինչ-որ չապով հայկական արյուն ունեք, սա ասում եմ, և պարզ փողոցի լեզվով եմ ասում, և պարզ ձեր սիրած քաղաքական լեզվով եմ ասում, և պարզ իմ նկարագրին համահունչ հոգևոր լեզվով եմ ասում, իրապես, մեղքեք, բայց մեզ մի անարգեք, ամոթը, մենք չենք ուզում ձեր պատճառով անարգանքների ենթարկվել։